Աս հիմա երեխու գրաֆիկը այնքան խառն ա, գիշերվա ես իմ քանիսին ա գալի տուն։ Հենա, հիմա էլ Հաս ջան, Նյու Յորքն ա փրկում երեխեն, իրան կանչեցին։ Պիտր ջան, բալես, երբ կգաս տուն, Հասմիկն ա եկել։ Արի նստենք, մի քիչ խոսանք, խնդանք։ Լավ, Հաս, շատ չզանգեմ, կփրկի կգա, լսի, դե գիտես, հիմա այս սթրեսի մեջ այս վերջի դեպքերից հետո դե սաղ աշխարհը իրան մոռացել ա, էլի, դե բացի ինձնից, ես իրա մերն եմ, ոնց կարամ ես մոռանամ։ Ամենաշատը այն MJ-ից ա ինքը նեղվում, դե այդքան տարի ընկերություն արեցին, հիմա տենց մոռացել ա, էլի։ Ով չգիտեմ, Հաս ջան։ Ալես, փրկես, վերջացնես, արի, են քո սիրած ոսպով սուպից եմ սարքել։ Վերջացնելուց մի 10 րոպե առաջ ինձ զանգի, ես դնեմ տաքանալու, հերոսս, մեռնեմ ջանին, ինչ էր անելու Նյու Յորք։ Հաս, դե վсё, չխանգարեմ, լսի, այդքանը չպատմեմ, էլի, վաղը կգնանք Սինեմա Ստար, Սարդմարդ Նոր օրը կնայենք, երեխուս մասին կինո եմ էլի նկարել, կնայենք, ընդե սաղ պարզ ա, դեպքերն չեն մոռացել, բան, մի խոսքով էդի, այդքան չպատմեմ, մի կգնանք վաղը կինոթատրոն կնայենք։